չփորձել համապարփակ պատասխան տալ ընդդիմադիր խմբակցությունների այն հնչող մեղադրանքներին, որոնք համփոփված են հիմնականում հետևյալ մեղադրանքների մեջ. Ասում են, դուք դավաճան եք, դուք հողատու եք, դուք կապիտուլյանտ եք։ Հիմա ես, հարգելի գործընկերներ, Հայաստան Դաշինքի, որոնք էստեղ չեն, եւ պատիվ ունեմ Դաշինքի, թույլ տվեք հիմնավորել, թե ինչպես եք դուք հողատու, դավաճան եւ կապիտուլյանտ։ Նախ, հարգելի գործընկերներ, 20 տարի շարունակ ձեր իշխանության ներկայացուցիչները, ձեր ղեկավարները գնացել են միջնորդներին, միջազգային հանրությանը, Ադրբեջանին խոստացել են, որ տալու են հողերը, եկել են Հայաստանում, ասել են ոչ մի թիս հող։ Եվ սրանով ձեր ղեկավարները 20 տարի Հայաստանը ներքաշել են մի մեծ աշխարհակաղակական ավանտյուրայի մեջ։ Եվ սեփական քաղաքականությունը թե ներսում եւ թե դրսում կառուցել են ստի վրա։ Եվ ես փորձում եի հասկանալ, լավ, որն է եղել մոտիվը սրա։ Ինչու են Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը 20 տարի շարունակ խաբել ոչ միայն սեփական ժողովրդին, այլ նաեւ միջազգային հանրությանը։ Եվ ես հասկացա շատ պարզ բացատրությունը սեփական իշխանության պահպանման համար։ Ինչու? Որովհետեւ եթե նրանք գնային եւ միջազգային հանրությանը միջնորդներին ու Ադրբեջանին ասեին, մենք հողերը չենք տալու, ապա Ադրբեջանը կսկսեր պատերազմ, եւ դրա հետեւանքով դուք կկորցնեիք իշխանությունը։ Եթե դուք գայիք Հայաստան եւ ժողովրդին ասեիք, սիրելի ժողովուրդ, մենք հողերը տալու ենք, ժողովուրդը ոտքի կկանգներ եւ դուք նորից կկորցնեիք իշխանությունը։ Հետևաբար ձեր իշխանությունը, Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը, Հայաստանը ներքաշել են աշխարհակաղակական մի մեծ ավանտյուրայի մեջ սեփական իշխանությունը երկարաձգելու համար եւ արդյունքում զրկվել են ինչպես արտաքին, այնպես էլ ներքին լեգիտիմությունից։ Դավաճանություն է արդյոք սա, այո, դավաճանություն է, որովհետև այս 20-ամյա դավաճանությունը պիտի մի օր պայթեր, այս աշխարհակաղակական ավանտյուրան պիտի պայթեր եւ այն պայթեց 2020 թվականին։ Հաջորդը՝ հողատու։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, երբ որ Սերժ Սարգսյանը իր արտաքին այցերից մեկից վերադառնում էր, պարոն Վանեցյան ասում է, որ իրեն ցույց չտան, բայց ձեր հետ կարծում եմ Սերժ Սարգսյանը ուղղակիորեն կապ ունի ձեր խմբակցության հետ։ Երբ բայց ի պատիվ ձեզ, պարոն Վանեցյան, դուք գոնե կարողացաք մնալ եւ լսել ինձ։ Երբ Սերժ Սարգսյանը վերադառնում էր Հայաստան, ինքնաթիռի մեջ մի հարցազրույց տվեց, եւ այդ հարցազրույցում նա ուղղակիորեն ասաց հետեւյալը։ Նա ասաց, այդ 800 հեկտար տարածքը, որը մենք կորցրել ենք ապրիլյան պատերազմի արդյունքում, ռազմավարական եւ մարտավարական տեսանկյունից ոչ մի նշանակություն չունի։ Այսինքն Սերժ Սարգսյանն ասաց, հարգելի գործընկերներ, որ նաև ձեր կողմից մատնանշվող հայրենիքի 800 հեկտար տարածքը մարտավարական եւ ռազմավարական տեսանկյունից ոչ մի նշանակություն չունի։ Փաստորեն Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ հայրենիքի ինչ որ մի տարածք նշանակություն չունի, որը նշանակում է, որ հիպոթետիկ հայրենիքը նշանակություն չունի։ Եվ այդ ժամանակ, ի դեպ, Գեղան Մանուկյանը, որ հիմա այստեղ չէր, ծիրատոչոր հայացքով այդ ինքնաթիռում որպես լրագրող նայում էր Սերժ Սարգսյանի ճակատին, եւ ես մտածում եմ, նա գուցե այդ պահին դաշնակցական երգ կերկեր ի պատասխան նրա, որ հայրենիքը մարտավարական եւ ռազմավարական նշանակություն չունի, բայց Գեղան Մանուկյանը պարզապես ակնոցը ուղղեց եւ շարունակեց ուշադիր լսել Սերժ Սարգսյանին։ Ինչ է արել Սերժ Սարգսյանն իր այս հայտարարությամբ։ Նա փաստացի արձանագրել է, որ հայրենիքը ռազմավարական եւ մարտավարական նշանակություն չունեն։ Հետևաբար հողատու է արդյոք Սերժ Սարգսյանը։ Այո, հողատու է Սերժ Սարգսյանը։ Ավելին, Սերժ Սարգսյանը նաեւ դրանով ուղերձ է հղել Ադրբեջանին, որ դուք փաստորեն կարող եք հետագայում եւս ուժի կիրառմամբ գրավել տարածքներ եւ դա կարող է դիտարկվել մարտավարական կամ ռազմավարական իմաստով ոչ կարևոր։ Հաջորդը՝ կապիտուլյանտի մասին։ Դուք ասում եք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիոն ակտ է։ Դուք այդ համաձայնագրին օշտում եք վատ փաստաթղթի ամենագերադրական աստիճանով, որը նշանակում է, որ դուք ոչ մի կոմպրոմիս չեք կարող ունենալ այդ փաստաթղթի հետ։ Սա ուղղակիորեն նշանակում է, որ դուք պիտի պատեհ պահի հրաժարվեք այդ փաստաթղթից։
հետ կանչեք Հայաստանի ստորագրությունը, դուրս գաք այդ փաստը թղթից, բայց մենք ձեզ հարցնում ենք, եւ նաեւ քարոզարշավի ժամանակ, արդյոք դուք պատրաստվում եք հրաժարվել նոյեմբերի 9-ի փաստը թղթից, եւ դուք ասում եք, որ ոչ, չեք պատրաստվում հրաժարվել այդ ձեր իսկ բնորոշմամբ կապիտուլյացիոն ակտից։ Սա նշանակում է, որ դուք շարունակելու եք ձեր իսկ բնորոշմամբ այդ կապիտուլյացիան, դուք տեր եք կանգնելու այդ ձեր իսկ բնորոշած կապիտուլյացիային, ինչը նշանակում է, որ դուք կապիտուլյանտ եք։ Բայց ավելին, դուք երեսպաշտ կապիտուլյանտ եք, որովհետև դուք ցանկանում եք այդ կապիտուլյացիոն ակտը ձեր կարծիքով օգտագործել իշխանությունը բռնազավթելու համար, հետո շարունակել սիրուն սպասարկել այդ փաստաթուղթը։ Միով բանիվ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Հայաստան Դաշինքն ու Պատիվ ունեմ Դաշինքը եւ այն ձեզ սպասարկող քաղաքական ուժի ամբողջ համախումբը դավաճան է, կապիտուլյանտ է եւ հողատու է։ Սա է ձեր այդ մեղադրանքների հիմնավոր պատասխանը ուղված ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես հույս ունեմ, որ հաջորդ անգամ, երբ որ դուք նման մեղադրանքներ կհնչեցնեք, կմտածեք նաեւ սրանց մասին։ Ես հիմա ներողություն աշները, ես ասեմ, ես ձեզ զգուշացրել էի, ես հիմնականը դրա պատճառով եմ անում, որ իրանց ասեմ, որ ես ասել էի հանկարծ չսխարեք, ուրեմն իմ ընկերներից, իմ ընտանիքի անդամներից, որ մեկը իմ երեխուն, իմ կնիկը, մնացածի մորս կկպնի, թաղելու եմ, զույգ ոտերը ջարդելու եմ, նույն էլ ընկերներից, մասսայական ասում եմ, ումը ձեռ չի տալի, թող հետա գրի վրես, ամեն գնով հասնելու եմ տեղը ճշտեմ, ամեն գնով, տարբերակներ կան, տղա է լավ, աղջկա միջոցով, տարբեր, թե վարկի տեսանկյունով, թե Եվ այլն, ես ասում եմ, որ մարդիկ հասկանամ, թե ինչ քայլերի կարամ ես գնամ, որ գտնեմ մարդկանց, ու ես գտնելու եմ մարդկանց, ովքեր նեղացնում են ինձ, իմ հարազատներին կպնելով նեղացնում են ինձ, ահավոր ձևի, կարա քիմիկվանից այդակ բաժինները գրեք, ահավոր ձևի, պատժելու եմ, պատժել, գիտեք ոնց անել, սատկացնելու եմ, ոնց հասնի սատկացնելու եմ, դրա համար ես եմ պատասխան տալի, ոչ մեկ ինձի չի հրահանգավոր է, ոչ մեկ ինձի չի ասե, ոչ մեկի կարիքն է չունեմ, որ ես իմ սեփական ուղեղ ունեմ, իմ ընկերների հետ արդեն մենք կազմել ենք համատեղ սենց կլոր միած շրջանակ, մտածում ենք նույն գաղափարի շուրջ, մտածում ենք ու էդի իրագործում ենք, հանկարծ ու հանկարծ, աստված չանի,